Ողջույն, այսօր պատրաստելու ենք խոզի միսը ջեռոցում։ Անհնար է այս ուտեստի համից և հոտից կշտանալ, այն շատ համեղ է, փափուկ, հյութեղ և հագեցնող, իսկ այս ամենի հետ մեկտեղ նաև պատրաստման եղանակն էլ շատ պարզ է։ Մինչ կսկսենք պատրաստել, բաժանորդագրվեք մեր ալիքին, որտեղ շատ համեղ բաղադրատոմսեր կան։ Նախապատրաստեք բաղադրիչները և սկսենք սոխից։ Այն հարկավոր է օղակաձև կտրատել, որից հետո պատառաքաղով պետք է այն ծակծկենք, որպեսզի փափկի և հեշտ մարինացվի։ Իր մեջ քաշի ամբողջ հյութը, որի մեջ հիմա նրան կդնենք։ Ի դեպ, մենք ունենք նաև այս ալիքի ռուսալեզու տարբերակը։ Եթե ձեզ ռուսերենն ավելի հարմար է, ապա հղումը կթողնեմ անմիջապես տեսանյութի տակ։ Խորը տարայի մեջ ենք լցնում սոխը, կրկին ծակծկում և վրան շաքարավազ լցնում, որպեսզի սուր համը կորցնի և նոր թեթև քաղցրակծու համ ստանա։ Վրան թեյի բաժակով գոլջուր ենք լցնում և փակում ենք բերանը, դնում կողքի։ Այժմ վերցնում ենք մեկ այլ տարա, որի մեջ պետք է խառնենք համեմունքները։ Սկսում ենք աղից։ Ես այս անգամ օգտագործում եմ խոզի մսի խորովածի համար նախատեսված համեմունք, մեկ թեյի գդալ եմ լցնում։ Կարմիր չիլի պղպեղ ենք լցնում, այն և գեղեցիկ գույնով գեղեվտալու և կծվությունն ապահովելու համար է։ Սխտորի փոշի ենք լցնում, համեմունքները մի լավ խառնում ենք և դնում կողքի։ Համեմունքների կազմը իհարկե կարող եք հարմարեցնել ձեզ և ձեր քիմքին։ Այժմ խոզի մսի մշակման հերթն է։ Ցանկալի է վերցնել առանց ոսկորի մսակտոր։ Մսակտորը լավ լվանում ենք, չորացնում ենք խոհանոցային անձեռոցիկով։ Մեկ սուրճի բաժակ ձիթայուղը լցնում ենք վրան և սկսում ենք խոհանոցային վրձինով լավ քսել ձիթայուղը մսին, բոլոր կողմերով։ Այն կօգնի համեմունքներին լավ կպնել մսին, ինչպես նաև լրացուցիչ բյութալիցիում կտա մսին։ Այժմ մեր նախապես խառնած համեմունքները լցնում ենք մսի վրա և շարունակում վրձնով հավասարաչափ տարածել։ Նույն կերպ կարող եք նաև ամանորյա խոզի բուդը պատրաստել կամ տոնական սեղաններին այս նախուտեստը մատուցել որպես սառը համեղություն։ Ինձ մոտ միջին չափսի միս է, եթե այն գերազանցի 5 կիլոգրամը, ապա կարիք կլինի որոշ հատվածներից անցք բացել և այս համեմունքները նաև այդ անցքերից լցնել ներս, որպեսզի ամբողջ զանգվածը համեմվի։ Նույն գործողությունները իրականացնում եք նաև հաջորդ կողմի։ Փալատի թեղ ենք վերցնում և փռում 2 շերտով։ Վրան լցնում ենք արդեն փափկած և քաղցրացած սոխի կեսը, մի մասը, նրա վրա դնում համեմված խոզի միսը, վրայից էլ շարում սոխի մնացած մասը։ Ամբողջությամբ փալատի թեղով պետք է փաթաթենք մեր բուժինինան, այնքան ամուր և լավ, որպեսզի եփվելու ընթացքում առաջացած ջուրը չծորի կողքերից։ Փալատի թեղի երրորդ շերտն էլ չի խանգարի ապահովության համար։ Մի լավ փաթաթում ենք և դնում սառնարանը 2 ժամով, որպեսզի միսը մարինացվի և բոլոր համերը քաշի իր մեջ։ Կարելի է մինչև 8 ժամ այդպես թողնել, հետո հանել սարդարանից և այդպես փալատի թեղով փաթաթված վիճակում դնել ջեռոցի տապակին և ուղարկել ջեռոց ջերմաստիճանը 220 աստիճան։ Մինչև վերջ այսպես փակ պետք է եփվի հետևյալ տրամաբանությամբ 1 կիլոգրամ միսը 1 ժամ, եթե ցանկանում եք վերջում կարող եք փալատի թեղը բացել, հետո ևս 10 րոպե թողնել ջեռոցում, որպեսզի կարմիր համեղ կեղև կապի։ Հանում ենք ջեռոցից, զգուշությամբ փորձում ենք բացել փալատի թեղը։ Բույրը խենթացնող է, անգամ համբերելը դժվար է, պետք է մաքրել սոխը վրայից, այն մեզ այլևս պետք չէ։ Հանում ենք աղապարից և դնում կողքի մի փոքր սառչելու։ Եթե այդպես տաք վիճակում կտրատենք, այն փափկությունից լավ չի կտրվի և կոկիկ շերտեր չեն ստացվի։ Ցանկալի է լավ սառելուց հետո շերտատել, հիանալ, համտեսել, դնել ապակյա տարայի մեջ և սառնանում որպես սառը խորտիկ պահել առավելագույնը իհարկե 1 շաբաթ։ Այս շերտերը կդառնան ցանկացած սեղանի սպասված զարդը։ Դե ինչ, բարի ախորժակ։